մեր փոքրիկ քաղաքում լուրերը շատ արագ են տարածվում ու լուրերը տարածվելուց եկան հասան իմ մոտ։ Շուտ իմացա այս հիանալի հնարավորության մասին եւ մասնակցեցի Microsoft Innovation Center-ի ընդունելության քննությանը։ Սկզբի ժամանակ շատ ավելի բարդ էր, կար կասկածներ կստացվի թե ոչ, բայց մեկ ամիս անց արդեն ամեն ինչ բարձ դարձավ։ Զարով ոչինչ դառնալ, որովհետև ամենապահանջված մասնագիտությունն է մի Հայաստանում։ Այն մարդը, որը ցանկանում է աշխատել, աշխատասեր է, որոշ դեպքում անգամ համառության հասնող աշխատասիրություն ունի, անպայման կստացվի։ Հեշտ է, եթե ժամանակ տրամադրենք, ցենք զբաղվենք, հեշտ է, բոլորն կարող են սովորել։ Իմ երազանքը որպես ծրագրավորող ավելի երկարատև էր, քան թե այս 11 ամիսը։ Պահակին օգուտ տվեց մենտորշիպությունը 10-13-ին, ասենք տնային էր, կուտային բան դորով կերենք, բայց մենտորշիպության ընթացքում արդեն կոնկրետ պրոյեկտի վրա կաշխատենք, ավելի շատ ճոգեցինք էլի ինչ կա, ինչ չկա իր ներկությունները։ Տտ ոլորտը Գյումրիում զարգացող ոլորտ է եւ շատ արագ տեմպերով զարգանում է, սակայն առաջին իսկ օրերից ինչ տեղեկատվական տեխնոլոգիաների դաշտը, այսպես ասած, մուտք գործեց Հայաստանի երկրորդ քաղաք, մենք առաջին օրվանից ունեցել ենք աշխատուժի, որակյալ եւ տաղանդավոր երիտասարդների կարիք, որովհետեւ ունենք հսկայական մրցակցություն մայրաքաղաքի հետ։ Այս մասով Microsoft Innovation Կենտրոնի եւ Եվրամիության եւ GITC-ի հետ համատեղ ծրագիրը կարող եմ ասել, որ բավական հաջողված էր, որը որ իր կառուցվածքային առումով շատ յուրահատուկ էր եւ հենց բավարարում էր Գյումրիում գործող ընկերությունների կարիքները։ Ծրագրի արդյունքում Digital Pomegranate ընկերությունը մարտ ամսից ձեռք բերեց 4 հոկանոց նոր թիմ, ովքեր որ իրենց նոր մտածելակերպով եւ ստեղծարար մտքով մուտք գործեցին ընկերություն որպես թիմի ոնց որ հավասար անդամներ մյուս բոլորի հետ եւ սկսեցին աշխատել հենց ընկերության համար կարեւորագույն մի նախագծի Visit Armenia-ի վրա։ Visit Armenia-ն դա կայք է ուղված հիմնականում զբոսաշրջիկների համար, որ նրանք տեսնեն, ծանոթանան Հայաստանին եւ որոշեն կան որպես զբոսաշրջիկ այցելել երկիրը։ Գյումրիում IT ընկերությունները ունեն բազմաթիվ մարտահրավերներ, ինչպես բոլոր մյուս տեղերում։ Առաջինը, ինչպես նշում ենք անդադար, դա որակյալ կադրերն են հենց ծրագրավորողների, սակայն այստեղ պիտի նշել, որ պակաս ունեն քաղաքում ոչ միայն տեխնիկական մասնագետների, այսինքն ծրագրավորողների, այլ նաև վաճառքի մասնագետների, մարքեթինգի մասնագետների, պրոջեկտ մենեջերների եւ այլն, որովհետեւ IT շուկայում հաջողվելու համար պիտի ունենալ հավասարապես եւ տեխնիկական զարգացած թիմ եւ վաճառքի թիմ, որպեսզի կարողանանք մեր ստեղծած արտադրանքը դուրս հանել շուկա։ Դրամաշնորհի արդյունքում Digital Pomegranate ընկերությունը կարողացավ տեխնիկապես զինել թիմին եւ պատրաստել ոնց որ հարմարավետ պայմաններ ստեղծել, որպեսզի մեր թիմի նոր անդամները կարողանան հենց առաջին իսկ օրվանից ամբողջապես ընդգրկվել թիմի ներսում եւ սկսել աշխատել մեզ համար կարեւոր նախագծերի վրա։